Շմիեդ են Երուսաղեմի Երեքօր առաջ մահացած հրեապատանների վերջին խոսքերն են։ Համաս խմբավորումն է հրապարակել 38 վայրկյան անոց այս տեսանյութը, որտեղ վեց գերիները հերթով ներկայանում են վարչապետ Նեթանյահուին կոչանում դադարեցնել ռազմական գործողությունները Գազայում։ Նրանց մարմինները իսրայելցի զինվորները հայտնաբերել են օգոստոսի 31-ին Ռաֆահում։ Համասը պնդում է, որ իսրայելցիներն են սպանել իրենց հայրենակիցներին, ավիահարվածներ հասցնելով հենց այն վայրերին, որտեղ եղել են պատանները։ Իսրայելի վարչապետը պնդում է, որ հենց Համասի անդամներն են սպանել գերիներին։ Նեթանյահուն միջազգային հանրությունից ադեկվատ արձագանք է պահանջում։ Ինչ է փոխվել վերջին օրերի ընթացքում։ Այս մարդասպանները մահապատժի են ենթարկել մեր 6 պատանդներին, կրակել են նրանց գլխին։ Քննադատել է քաղաքակիրթ աշխարհին Իսրայելի ղեկավարը, ասել, որ իրենից հրադադար չսպասեն, ըստ Նեթանյահուի, միայն մի դեպքում մարտական գործողությունները կավարտվեն։ Ես կսահմանեմ Գազայի պատերազմի ավարտը, երբ Համասն այլևս չկառավարի Գազայի հատվածը։ Միջազգային ճնշումը պետք է ուղված լինի այս մարդասպաններին, Համասին, ոչ թե Իսրայելին։ Բայց հրեաները վստահ են, որ Նեթանյահուն է մեղավոր իրենց հայրենակիցների մահվան համար, իսրայելցիները չեն ներում կառավարությանը 6 պատանների մահը, ու դա փողոց է հանել հազարավոր հրեաների։ Ամբողջ Երուսաղեմում արդեն 2 օր է անհնազանդության ակցիաներ են։ Այս կադրում հրեացուցարարները ջարդուխուրդ են անում ոստիկանական պատնեշը ներխուժում կենտրոնական փողոց, որտեղ վարչապետի նստավայրն է։ Իսկ այստեղ իսրայելցի ոստիկանները քարշ են տալիս ցուցարարներին, նստեցնում ոստիկանական մեքենաներ։ Հրեաները պահանջում են հրադադար ու պատանների վերադարձ, որոնք գերեվարվել են պատերազմի առաջին օրերին։ Ծեց կրտուք է սկսվել ակցիայի մասնակիցների ու ոստիկանների միջև, ցուցարարների ձեռքերին պաստառներ են եղել, վրան հակաիշխանական հայտարարություններ։ Դրանք հենց կառավարության դիմաց հրկիզել են ցուցարարները, կրակը մի կերպ են հանգցրել ոստիկանները։ Հիմնական խնդիրն այն է, որ մեր վարչապետը շահերի բախման մեջ է, քանի դեռ պատերազմը շարունակվում է, Նեթանյահուն գիտի, որ ինքը մնալու է Իսրայելում իշխանության, ընտրություններ չեն լինելու։ Հրեաները վստահ են, իրենց վարչապետը միտումնավոր ձգձգում է պատերազմը, որ չկորցնի երկրի ղեկավարի պաշտոնը, ասում են հանուն իրաթորի պատրաստ է անգամ սեփական ժողովրդի արյունը թափել։ Ոստիկանները հարձակվել են ցուցարարների վրա, իրենց ձիերով, իրենց մեքենաներով։ Նրանք շարունակում են արյուն թափել այս սուրբ վայրում, Երուսաղեմում։ Այս վայրն այլևս սուրբ չէ։ Իսրայելի ֆինանսական ու ռազմական գլխավոր մատակարար Միացյալ Նահանգներում նույնպես հակաիսրայելական ցույցեր են։ Նյու Յորքում շուրջ 5000 ամերիկացի դժգոհել է Վաշինգտոնի քաղաքականությունից, պահանջել, որ ստիպեն իսրայելի ռազմաքաղաքական ղեկավարությանը դադարեցնել հակամարտությունը։ Նյու Յորքի փողոցներում պաղեստինյան դրոշներով ու պաստառներով անցնելիս են եղել ակցիայի մասնակիցները, երբ հանդիպել են իսրայելամետ ակտիվիստների։ Ծեց կրտուք է սկսվել, միջամտել են ոստիկանները, սկսվել է զանգվածային ձերբակալություններ։ Հասմիկ Սերոփյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։